Հայկական բարեգործական ընդհանուրությունը եւ Հայաստանում ֆրանսիական համալսարանը սերտորեն համագործակցում են դեռևս 2004 թվականից։ Այդ համագործակցության շրջանակներում 2007 թվականից հայկական բարեգործականը համալսարանին աջակցում է նաեւ անվճար սովորող ուսանողների ուսման հետ կապված ֆինանսական պարտավորությունները հոգալու հարցում։ Այսօր ֆրանսիական համալսարանում միության անունից համալսարանի 22 լավագույն ուսանողներին վկայագրեր է շնորհվել։ Նշեմ, որ այս տարի հայկական բարեգործական ընդհանուր միության կողմից տրամադրված ֆինանսական աջակցությունը կազմում է 30,000 ամերիկյան դոլար։ Առաջարկը ընդրության համասարանի կողմէ գուկա եւ արդեն կրայտերիաները միասին դրված են, թե ինչ որ աշակերտներն են որ պետք է ստանան։ Կրայտերիաները շատ բարձր են, պետք է փայլուն աշակերտները լինի։ Մինիմում նիշերու ցանկագավոր պետք է ուրեմն հասածելան ամ մինիմումին։ Aujourd'hui est un jour important. Մեր հարաբերությունները հայկական բարեգործական ընդհանուր միության հետ շատ ջերմ են, եւ ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել հայկական բարեգործական ընդհանուր միության ողջ ղեկավարությանը, քանի որ նրանք մշտապես մեր համասարանի կողքին են եւ աջակցում են մեզ։ Հնարավորությունը մեզ տալիս կենտրոնանալ լիովին մեր ուսման վրա եւ չմտածել, թե ինչպես պետք է ֆինանսավորենք այդ ուսումը։